Что хотят эти игроки, очень трудно определить. Ռուս սպորտագետներն ասում են, ամենավատ վիճակում իրենք են։ Ինչու՞։ Իրենք ասում են, Հայաստանը մեր ռազմավարական դաշնակիցն է, իսկ Ադրբեջանը ռազմավարական գործընկեր։ Դե արի ու հասկացիր, թե ում կողմն է կանգնած Ռուսաստանը։ Շատ դժվար է դա հասկանալ։ Հավասարության նշան է դրվում, ավելին, իրենց հայտարարություններով նրանք Հայաստանի շահերի հակառակ ուղղությամբ են գնում։ Ռուսաստանն ուզում է և ձեզ, և մեզ լինի։ Նա ունի տնտեսական հետաքրքրություններ, քաղաքական գործիչներն էլ առավելապես հենց դրանով են առաջնորդվում։ Դա էլ մեզ դեր է խաղում այս ամենում։ Լայնածավալ հարձակումը նպատակահարմար չէր հենց իրեն, Ադրբեջանին։ Մենք այդ դեպքում մարկային մեծ ուժեր կկորցնենք, իսկ Ադրբեջանը կկործանվի։ Տեսեք, թե որտեղ է Ադրբեջանը։ Նա նստած է նավթի տակառի վրա։ Մենք հնարավորություն ունենք Ադրբեջանի դեմ մի քանի հրթիռ ուղարկել։ Դրանով կարող ենք ոչնչացնել Ադրբեջանի տարածքի 30-40%-ը։ Նրանք տասնյակից ավելի նավթային հարթակներ ունեն։ Հիշում եք, երբ դրանցից մեկը հրդեհվեց։ Ադրբեջանը 4.5 ամիս հրդեհ էր մարում։ 3 տասնյակից ավելի զոհեր ունեցան։ Պատկերացնում եք, մի քանիսը պայթեն ինչ կլինի։ Ադրբեջանի ներկայացուցիչ պահվածքը հատուկ նպատակ ունի, որ լարվածության մեջ պահի թե մեզ, թե իր ժողովրդին։ Մեր մասին ցանկանում եմ ասել, որ այսօր հայրենասիրության պորտկում է մեզ մոտ։ Բոլորը ձգտում են օգնություն ցույց տալ։ Հայրենասիրության, միասնականության աննախադեպ աճը։ Միթե միայն վատ պահերին պետք է միավորվենք։ Ես հիմա ձեր օգնությունը ակնկալում։ Հազարավոր կամավորներ մեկնեցին Ղարաբաղ։ Իմ խնդիրն է, որ ոչ թե հազարները գնան, այլ 10 անգամ ավելի քիչ, բայց տան 15 անգամ ավելի մեծ օգուտ։ Մենք այժմ ցանկանում ենք ուսումնական կենտրոններ բացել, որտեղ ջոկատներ կպատրաստվեն, որպեսզի ջոկատի հրամանատարն իմանա իր առջև ինչ խնդիր է դրված, և ենթականներին այդ խնդիրը փոխանցի, որ այդ ջոկատները զինված լինեն, և այդպիսի խմբերով արագ օգնության հասնեն անհրաժեշտության դեպքերում։ Ինքնաձիգով դժվար է կրվել, նռնականետով մեր զինվորն ինքնաթիռ է խփում, իսկ ամենահետաքրքիրը, հովիվ նանոթաճու սարք է խփում։ Նռնականետով ուղղաթիռ խփելը հրաշք չէ, դա զինվորի ունակությունն է, վարվել իր զենքի հետ։ Հիմա մարկային ռեսուրսներին պետք է որակական պատրաստականություն տալ։ Այդպիսի կառույց հիմա ԴՕՍԱՖ-ն է, որ այժմ նախկին ԱՊՀ երկրների նման կառույցներից ամենավատ վիճակում է։ Այսինքն՝ մի կողմից մեր ազգի հերոսականությունը, մյուս կողմից հնարավորությունների բացակայությունը։ Ինչ վերաբերում է ահաբեկչական խմբավորումների մասնակցությանը, գիտեք, որ այդպիսի տվյալներ կան։ Իսլամական պետությունից մինչև 100 հոգի գտնվում են Նախիջևանի տարածքում։ Մենք պետք է հասկանանք, որ այդ իսլամական պետության թշնամիները շիաներ են, որոնք այնտեղ են։ Այդ խմբավորումն իր խնդիրներն ունի իհարկե, բայց նրանց Նախիջևանում տեղակայումը մեզ առիթ է տալիս ենթադրելու, որ նրանցից մի քանի տասնյակ հոգի անցել են ռազմական գործողությունների գոտի։ Նրանց հրեշավոր ձեռագիրը խաղաղ բնակիչների նկատմամբ արդեն արտահայտվել է։ Հանուն այս հողում մեր թափածարյան, մեր խաշքարերի, մեր եկեղեցների, ի հիշատակ 1915 թվականին հայության նկատմամբ բարբարոսության, ես տպավորությունն եմ, թե հիմա բոլորը պատրաստ են զենք վերցնել և կռվել։ Չի կարելի այս կռիվը համեմատել նախորդի հետ։ Այն ժամանակ հակառակորդի կողմից այսքան սմերջ ու գրադներ չեն կիրառվել։ Մի բան է ընդհանուր։ Հաղթեցինք, նաև մեր բարոյական ոգին ու ռազմական փորձը։ Նրանք հանկարծակի են հարձակվել, դա կարևոր գործոն է։ Ունեցան հաջողություններ, բայց դրանք հետո կորչեն։ Պետք է ասեմ, որ մեր զենքն ու զինամթերքը ևս տարբեր է այս երկու պատերազմներում, սակայն այս անգամ մարդկանց մահվան հավանականությունը շատ ավելի մեծ է։ 3-4 օրվա մեջ մի քանի տասնյակ զոհ ունեցանք։ Պատկերացրեք, եթե 1 տարի գնար կռիվը։ Մենք նախորդ կռվում ենք, մեզ կորուստներ ունեցանք 6000 հոգի։ Այս պատերազմը մեզ մի դառը դաս տվեց, այն նաև զինվորականներին մեծ ու կարևոր փորձ տվեց։ Կարևոր է այն, որ երկրորդ անգամ մեզ այլևս հանկարծակի բերել չեն կարողանա։